Երևանում շարունակում են աշխատել վերելակներ, որոնք շատ հին են, իսկ որոշները նույնիսկ վտանգավոր։ Այս տարի դրանց մի մասին օրոքման համար քաղաքապետարանը բյուջեից գումար է տրամադրել, ասել է քաղաքապետ Հայկ Մարությանը, բայց ավելի բարդ հարց է դրանք նորերով փոխարինելը։ Ինտերի փոխման հարցը պետք է լինի կոմպլեքս, և արդեն աշխատանքները սկսված են այդ ուղղությամբ։ Բնականաբար դա կապված է մեծ գումարների հետ, և մենք փնտրում ենք այդ գումարները նաև մասնավորի հետ համագործակցության մեջ։ Հիմա քաղաքապետարանում փնտրում են տարբերակ, որը կապահովի բարձր որակ և կունենա էժան սպասարկում։ Եթե պետությունը կարողանար գումար տրամադրել նոր վերելակների համար, գործընթացն արդեն սկսված կլիներ, բայց պետության հաշվին անել այդ վերազինումը նպատակահարմար չէ, ասել է քաղաքապետը։ Մենք չենք ուզում պետական արտաքին պարտքը մեծացնել, մենք փորձում ենք այլ լուծումներ գտնել։ Բոլոր վարչական շրջաններում կան հողակտորներ, որոնք նախկինում խախտումներով են ձեռք բերվել։ Ցավալին այն է, որ գրեթե բոլոր այգիներում շատ են այդպիսի հողերը, նշել է Մարությանը։ Մենք բանակցում ենք նաև այդ մարդկանց հետ, որպեսի տեղափոխենք, եթե մեզ պետք է մի հողակտոր ինչ-որ մի ծրագրի իրականացման համար, մենք բանակցում ենք իրենց հետ, որ իրենք զիջեն այդ հողը մեզ, մենք իրենց համանման հող մի ուրիշ տեղ տանք։ Հիմա գույքագրում են այգիները և իրավապահների հետ ուսումնասիրում են հողերի վաճառքի հիմքերը։ Քաղաքապետը խոսել է նաև հասարակական տրանսպորտի մասին։ Ավտոբուսներում տեղադրված տեսախցիկները, չնայած որոշ բողոքների, շարունակում են մնալ։ Սա անվտանգության հարց է, նշել է Մարությանը։ Շուտով տեսախցիկներ կլինեն բոլոր ավտոբուսներում։ Մուշեղի Սախանյան, Հասմիկ Արաքելյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։